Meg van Matif, Baron Nafaga, Barireko. Barireko tikka egy baronek, Barireko hargarzsan fülés, jeb sporti érkerpagum is. Petke, vörpes kizb, de ég azt nem úgy iszkapesz, itt zavar sátosat, ha cseréje, jeb szmekatán, gondövel, aztek, az ráskaskarú, ráskaskar, hogy ne ebb ráskan valumi. Barireko, arcach! Եվս մեկական ոչնում են ձեզ բարեկամել և միանշանակ խոստանում ենք, որ այն ինչ կատարվելու է այսօր այստեղ դա, լինելու է յուրաքանչյուրի համար մեր կյանքի ամենագեղեցիկ օրերից մեկը, ամենահիշելի օրերից մեկը, որովհետև նման մասշտաբի մրցաշար երբևիցե է Արցախի հարաբերությունում կազմակերպվում է առաջին անգամ։ Ուստի իմ խնդրանքս բարեկամել, որպեսզի ջերմ ծափարություն հնչի այն մարդկանց համար, ովքեր կազմակերպել են այս իսկապես սպորտային մեծ տոնը, Արցախում Ստեփանակերտում բարի երեկո ևս մեկ անգամ։ Ես Սամվել Գրիգորյանն եմ, ինձ վստահված է, որպեսզի բարեմ այս ամենը։ Եվ դա կանեմ ես մեծագույն սիրով, որովհետև ինձ համար Արցախ աշխարհում գտնվելը դա իսկապես մեծագույն հաճույք է և մեծագույն պատիվ է բնականաբար։ Ուստի երեկոյի պատասխանատուն կլինեմ ես, Սամվել Գրիգորյան։ Դե ինք դրես են շատ կաչ գիտակցում ենք յուրականչուր սպորտային մրցաշար պետք է ունենա իր համակրությունը, ուստի իմ խնդրանքս որպեսի մեր մարզիկներին իսկապես հարիչ և ջերմ ծափարություններ նվիրեք, իսկ դրա համար պարզապես հիկեք առաջին ծափարությունը որպես փորձնական մեր ծափարությունները մեր մարզիկներին։ Շնորհակալություն միանշանակ խոստանում ենք, որ օրը դառնալու է յուրաքանչյուրի համար մեկյակի ամենագեղեցիկ օրերից մեկը։ Եվ այսպես այսօր տոն է բարեկամներ, High FC կազմակերպությունը Արցախում կազմակերպել է նմանը չունեցող High FC առաջին մրցաշարը, թվով 11 մենամարդ մեկ երեկոյի ընթացքում, 3 մարզաձևերից, բռնցքամարդ, MMA և K1 մարզաձևերից։ Ուրեմն, ուստի ևս մեկ անգամ արդեն բոլորին իսկապես հրաշալի օր, մեր մարզիկներին իսկապես հրաշալի հաղթանակ և իհարկե դուք տվեք առանձնակի խնդրանք ուղղել ձեզ և մեկ րոպե լռությամբ հարգենք Արցախի հերոսամարտի զոհերի հիշատակը։ Դեկտակ և պարոնայ կնչում է Արցախի Հանրապետության պետական օրհներգը։ Հայաստանի Հանրապետության պետական օրհներգը։
Στον Ακαλωσίου. Եր երկե բնականաբար չեն կարող այս ամենը լինել, եթե չլինեին մարդիկ, ովքեր նպաստել են և սատարել են։ Բնականաբար խոսքը գնում է հովանավորների մասին, իսկ մենք մեծ սիրով պետք է նրանց ներգրավենք։ Եվ այսպես, պրոֆեսոր Գրիգորի Գաբրելյանցի անվան ապագա սերունդների հիմնադրամ մերձատարությունները։ Շնորհակալություն եք ուզում հայտնել Ռուսաստանը բնակ Գիդիրյան եղբայրներին, ովքեր տարիներ շարունակ աջակցել են մեր մարզիկներին։ Մեր ծափարությունները բարեկամ մեր։ Հովանավորների շարքում են նաև հրաշալի մի ընկերություն, ովքեր հպարտոր են գրում են։ SBS ընկերություն մեր ծափարությունները բարեկամ մեր։ Հովանավորների շարքում են նաև Արցախի սպորտի և երիտասարդության զարգացման կենտրոնը մեր ծափահարությունները։ Նու մեր հարևանությամբ գտնվող Վալեքս Գարդեն հյուրանոցային համալիրը և հարի ծափահարությունները նրանց բարեկամներ։ Let's start the dangerously. Talk to me. Եվ երկե մրցաշարի գլխավոր հովանավոր Զանգեզուրի բղնձաբոլիվների կոմբինատ փակ բաժնետիրական ընկերությունը բարեկամ մեր։ Գլխավոր հովանավոր ինձ մնում է պարզապես բարեկամներ, ես մեկական խորհրդ շնորհակալություն հայտնել այս իսկապես գեղեցիկ և սպորտային տոնի գլխավոր կազմակերպչին, մարդ, ով նախագահում է հայ FC կազմակերպությունը, նրանուն է Գարեգին Աղաբալյան մեր ծափահարությունը, Գարեգին, քեզ անանցահատուկ շնորհակալություն։ Դեք ես պատրաստ եմ, եմ պետք է հարցը ուղղեմ ձեզ, դու պատրաստ եք սկսելու մրցաշարը, բարեկամներ։